Եվ մի իրիկուն զանգերի երգում լսեցի վճիտ խոստումները քո, կարծես թե հոգիդ իրիկվա մի գում, կանչում էր անտես խաղաղ երեկո, ուղ օղանջները կապուտում անծայր, թիթեռի նման ճախրում էին դեռ, երբ հեռուներում զնգալով անցար, որպես մի ողանչ, մի լուսե թիթեռ, անցար, լուսավոր, հեռավոր թեթև, ճառագայթի պես իրիկնամուտի, իսկ սիրտս տխուր, հոգնաբեկ անթև, խմում էր իջնող տագնապը մութի։ Աշունը թափում է թերթերս հիմա, ու թոնը թրչում է արտերս հիմա, ո սիրտիմ, դու լուր ես, ու երկը տխուր է, բոլոր իմ հույսերը ճարթելս հիմա, գարնան պես սաղկանց պես անցել է քո հուրը, ու հովը քահում է վարդերս հիմա։ Կապույտ լճի վրա բացերի մեջ բարապ, օրորվում է ահա մի սպիտակ կարապ, վարը որպես երկինք լիճն է ծփում օրոր, վեր որպես մի լիճ կապույտ երկինքն է խոր, ծիր ու սահման չկա, չկա երկինք երկիր, հոգիդ փռիր արձակ ողջ աշխարհ գրկիր, անրջորեն ապրիր տիեզերքում հրապ, որպես անդարձ մի երկ, որպես ճերմակ կարապ։ Հոգուս մեջ իջել ու փրվել էր մի հիվանդոտ, հիվանդ տխրության հանգիստ, հաշտվել էի ու լռել էի, ու լուր էր հոգիս, լուր ու լրանիստ, և մեկը հանկարծ խնդաց խավարում, դուրսը, դաշտերի մենակության մեջ, մեկը դաշտերում տագնապ էր փռում, ու մութ սենյակում հսկում էի ես, դուրսը, դաշտերում քրքչում էր քամին, ճչում էր հոգիս հիվանդ ու տկար, ստվերները լուր օրորվում էին, ու լուր էի ես, չկար։